Յուրաքանչյուր տարի մայիսի 28-ին հայի միտքն ու ոգին, որտեղ էլ որ նա ապրի, ուղվում են դեպի Սարդարապատի հուշահամալի։ Այսօր այստեղ Սարդարապատի գոյամարտին նվիրված հուշակոթողներ են, որոնք իրենց մեջ ամփոփում են այն հայ մարտիկի ուժն ու կորովը, որից պետք է ծնվեր առաջին հայկական պետականությունը։ Ամերիկաբնակ Ռաֆի Օհանյանի զավակներն արդեն եղել են Հայաստանում։ Ռաֆին ասաց, թե ինքը փոքրին հուշացել է եւ առաջին անգամ հայրենիքը եկել հատուկ նպատակով։ Միշտ մեր պատմության մեջ լսած ենք եւ այսօր ներկա եղած ենք Օսվորվեսի իրաբես տեսնանք մեր զոհերուն դարած Չանկը, արդյունքը, իրենց տապած արյունը և այսօր ոսեգած ենք, որպեսի վայլենք կամ դեսնանք և մեր բատմությունը փոխանցենք մեր զավակներուն։ Այսօր Սարդարապատում են նաև Բոստոնի Սուրբ Ստեփանոս ազգային վարժարանի սաները, ովքեր տարիներ շարունակ իրենց հեռավոր հայրենիքի գաղափարը միայն դասագրքերից էին ամբարել, և այսօր մայիսի 28-ին շտապել են Սարդարապատ, հող ու արյուն տալու իրենց գիտելիքներին։ Շատ հրաշալի է և հոս գուքանք, որ դոնենք մայիսի 28-ը մեր առաջին ազատությունը։ What? Oh, մենք հոսենք, որ մայիսի 28-ը դոնենք եւ հիշենք։ 3 տարի սրված ենք Հայաստանի մասին եւ վերջապես տեսանք ինչ են այդ բաները։ Նպատակագետ եղած է բզիկներու մեջ հայրենասիրություն եւ հայրենիքի հետ կապերը ստեղծելու ամենահիմնական գետը եղած է։ Ամենեն կարևոր նպատակն է մեզի համար։ Նրանք ոգևորված սպասում էին Հանրապետության նախագահի այցին։ Սարդարապատում էր նաև Հայաստանի պետական և ոգևոր իշխանության ներկայացուցիչները։ Հայաստանի առաջին Հանրապետության նվիրված տոնակատարությանը ներկային Հայաստանում հավատարմագրված դեսպաններ, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների հայաստանյան ներկայացուցիչներ։ Ավանդույթի համաձայն Հանրապետության նախագահը Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը շրջեցին մոտակա համայնքների մշակութային և կրթական օջախների տաղավարներով, շնորհավորեցին միմյանց, նախագահին նաև հուշանվերներ մատուցեցին։ Այսօր նաև Սարդարապատում է Շուշիի պետական թատրոնի տիկնիկային խումբը, որը Սարդարապատյան հաղթանակին նաև արցախյան պայքարի շունչը բերեց։ Հանրապետության նախագահի միջոցառման մասնակիցները ցանկություն հայտնեցին ունենալ խաղաղ և հզոր Հայաստան։ Իսկ տոնական տրամադրությունը շարունակվեց արդեն համերգային ծրագրով։ Կարնե Մանգասարյան, Ավետիս Ստավյան, երկիրն այսօր Սարդարապատ։